Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս պստողները ձեզ են սպասել, չեն քնել։ Իրենք սպասել են, որ օրը իրենց ով ամփոփեք։ Սուրճոները։ Քեզ բարևեցի, բարևեցի։ Հոգին կաղթի դուխին, արդեն աղթելը։ Բյուր սերտերում չորսաժեք է դաժված, հայ Հայաստան, հայրենիք ու աստված, կաստվեք։ Ես խավարի մեջ մի շող եմ լույսի, ու իմ կողքին նոր պարոսն ես հույսի, մենք միասին ավետիս ենք սպասված, Moshka bereng hai nor du sabats Men miasin parkaraken kanshech Men miasin Bravo հավատքի, դու արվեստի կամ սպորտի կամ մտքի Մենք միասին ընդեմ տերակույնի Մենք զինվորներն ենք մեր երակույնի Մենք միասին վարկերակ են կանշեջ Մենք միասին սպյուրդը մեր հոգու մեջ Ոչ մեկի վրա մեղ չտնեք Եթե դու մի բան ես արել Ես մի բան եմ արել, ես դե ասեմ ես եմ արել։ Hayır, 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 h